ժամը 10:00-ից կարի, հաջորդը պատրաստվում է ժամը 1-ին։ Ժամը 1-ին ավելի։ Ստախտանում եթե ու դեռ հավաքվում։ Ահա, չստեղ թերի եք դրասվես, ուղակի ժամը բեջի գրել ավտահանը, դուք դի ժամը գրեք, դի գրեք որ տարածնենք ավտահանը, ինչով եք ավտահանը, ինչ լուծույթով էլի։ Մենք սննդամթերքի ավտահանը, սանալություն բացական ավտանիշնի ձուրը և մի ավտանիշնի ձուրը։